Զղջման 4-րդ բարբերության մեջ 2-րդ մեղքը բղերքությամբ կսե։ Բղերքություն ինչ կնշանակե։ Բղերքություն կնշանակե մարմնական զրություն, ամպուտություն, ամպույտ, թուլամորդ, անհոգ, հաջուկին հետամուտ եղողը հանգստավետ կյանք կուզե։ Ձույլ գլա և չուզեր ոե մեկ պարիկ կամ առաքինություն կատարել։ Եվ անոր հակարակը ինչ է։ Ժիր, ժրաչան, ժրաչանություն։ Աստված կյանք մտված է և աշխարհը։ Եվ օրը ստեղծած է մեզ, ինչու։ Օրը ստեղծած է, որ փարեխոսենք, փարիկ ցանենք, կործենք, լավ բաներ կատարենք։ Իսկ գիշերը ինչու ստեղծած է։ Աստված գիշերը ստեղծած է, որ քունով հանգստանան։ Քունը հանգստանալու համար է, օրը աշխատելու համար է։ Իսկ քունի չափազանցութեն են, երբ որ պետք է գազեն ավելի կքնանաս։ Անգե ձնած հորանչումը մեղ կլա, երբ որ գարտնաս և պան չես ըներ, արդեն մեղքի մեջ ես։ Մեկ խոսքով թադարգութենեն ձնած հորանչումը մեղք է, անոր գսենք մենք թադարգագեցություն, թադարգ գերվով գենալ և հորանչել։ Իսկ 8 ժամ աշխատանքի հետո երբ կհորանչես, անիկա մեղք չէ։ Բարապ և անքործ գենալու մասին է խոսքը, որովհետև կյանքը վերջավորության ինչ է, պատերազմ է, փարիի և չարի։ Եվ մենք ինչ ենք այդ պատերազմին դիմած, զինվորներ ենք, այդ օրամար կսենք զինվորյալ եկեղեցի, որ պարտականություն ունենք հաղթելու, և մեզ մի առաջ շատ մարդիկ ապրած են և հաղթած են, այսօր հաղթական եկեղեցով մասը կազմեն։ Ուրեմն շատ բան գաղյալ է մեր աշխատանքը։ Աշխատանքը աղոտք է, աշխատանքը սրբություն է, աշխատիլ կնշանակի աստուծո մոդենալու, աստուծո նմանել։ Ես կուզեմ, որ երևակայեցեք ձեր մտքերում մեջը մի քանի ձերք էր, ձերք, որ ձերնոցի մեջ է, ձերք, որ աթամանտներով զարդարված է, ձերք, որ ձրակիրներում մեջ է, ձերք, որ կքրե կաշխատի։ Այս ձերքեր են, որ մեկ ձերքերուն արջև դուք կխոնարիք կամ գնայիք, այն ձերքը, որ քեղեցիկ է, կամ այն ձերքը, որ աշխատանքի մեջ է։ Քեղեցիկ ձերքը աթամանտով լեցուն ձերքն է, որ չաշխատիր։ Իսկ մյուս ձերքը, որ հողին մեջն է, աշխատանքին մեջն է, կաշխատի։ Ուրեմն, մենք պետք է զղջանք և մեղքի մեջ գլլ այն անձը, որ իր ձերքը աշխատանքի մեջ չի թվեր, ծուլության մեջ գլլ։ Ուրեմն, բղերքը նշանակե սիրտ չունենալ, թուլամորտ ըլլալ։ Ադորա Մարգուզեի Մատթեոսի ավետարանին 21-րդ գլուխը 28-32 համարները կա, երկու որդիներուն արագը, տունը գարտացեք և գտեսնեք, թե ինչ են մարամասությունները։ Մենք շատ հաճախ կխոստանանք կյանքի մեջ, բայց երբեմն չենք կատարել, երբեմն կկատարենք։ Ուրեմն, բղերքը նշանակի խոսքը և քործը իրար հետ չի համապատասխանող անց, անհոգ, կարևորը խոսքեն գործի պետք է անցնել և գործենալ կյանքի։ Ադորամար կզղջանք, կսենք բղերքությամբ, այսինքն անհոգությամբ, թուլամորթությամբ և մարմնական ծուլության մեջ, որպես եղող անձնավորություն։